Բարև ձեզ. Բարև ձեզ. Լուիզա Ավակյան, բարելու եմ Խաչատուր Ավետիսյան Տավիղ։ Իսկ ի՞նչ է Տավիղը։ Երաշտական գործիք։ Այո։ Դե մի հատ Տավիղ։ Դու ես պարը բեմ ադրել։ Չէ։ Ով ա բեմ ադրել։ Մի մասին ուտոպից մի մասին։ Հա։ Այսինքն ինքնուրույն։ Ինքնուրույն։ Այս բավարարությունը ոչ որ հենց հիմա բեմ ադրում էիր։ Բայց քանի որ մենք բեմ ադրությունը չենք գնահատում, ես ասում եմ ոչ։ Բայց ես էլ եմ ասում ոչ։ Ես էլ եմ ասում ոչ։ Ես ասում եմ այո։